Ձեր քննարկմանը ներկայացված կառավարության որոշման նախագծի համաձայն հայտարարվում է Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի պայստազորի առաջի խմբի բժշկական կազմի մինչև 35 տարեկան սպաների զորակոչ, սահմանվում են զորակոչի կազմակերպման և անցկացման հետ կապված հարաբերությունները, զորակոչն ապահովող մարմիններն ու նրանց գործունեությունների շրջանակը, ինչպես նաև նախատեսվում է զորացրել սահմանված ժամկետում պարտադիր զինվորական ծառայությամբ անցած բժշկական կազմի սպաներին։ Զորակոչը իրականացվելու է 2019 թվականի դեկտեմբերի 20-ից մինչև 2020 թվականի հունվարի 20-ը ներառյալ, զորակոչվելու են մինչև 74 բժիշկ մասնագետներ։ Մինչև արտահայտությունը նախատեսվել է այն պատճառով, որ եթե չկարողանանք զորակոչել այդ քանակով փաստացի, չդառնա, որ որոշումը չի կատարվել։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ պետական մարմինների հետ, ներկայացված առաջարկություններն ընդունվել են։ Խնդրում եմ ընդունել որոշման նախագիծը։ Իսկ ինչ կարող է պատճառ դառնալ, որ չկատարվի։ Պարոն վարչապետ, նեղ մասնագիտություններ ունեցող բժիշկների պակասը։ Միայն դա։ Շատ լավ, այսինքն մենք ոչ թե ուղղակի բժիշկներ ենք զորակոչում, մեզ պետք են կոնկրետ մասնագիտությունների ուղղություններով կոնկրետ մասնագետներ և շատ հնարավոր է, երբ որ այդ կոնկրետ մասնագետը չկա, մենք ուղղակի չենք զորակոչում թիվ ապահովելու համար այլ բժիշկների, հա, ճիշտ հասկացա։ Երկու ուղղությամբ, ճիշտ եք, պարոն վարչապետ, երկու ուղղությամբ է կատարվում զորակոչը, առաջինը դա հոսպիտալային օղակն է համալրվում, որտեղ նեղ մասնագետների պահանջարկը կա, և զորային օղակը դա զորամասերի բժիշկներն են։ Խոսքը գնում է նեղ մասնագետների վերաբերյալ, որոնց որ իրականում զուտ պակաս ենք ունենում։ Խնդրեմ, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում ուրիշ խնդիր էլ կա, խնդիր այն է, որ օրենսդրության փոփոխությունից հետո արդեն բժիշկները 18 տարեկանում գնում են ծառայելու որպես շարքայիններ և հետագայում որպես սպա չեն գնալու ծառայելու, այսինքն այդ բժիշկների թիվը աստիճանաբար ամեն տարի իջնելու է, նաև դրանով պայմանավորված, որ չեն կարողանալու համալրել, այսինքն իրանք պարզապես չկան, որ զորակոչվում են և մենք երեք ենք խոսել։ Այսինքն մասնագետները կան, բայց նրանք արդեն ժամկետային զինծառայությունը անցել են և հետևաբար երկու անգամ չեն կարող զորակոչվել։ Մենք եթե թույլ կտաք, պարոն վարչապետ, երեք էլ զորակոչային հանրապետական հանձնաժողովի նիստին ենք սրա մասին խոսել, պարոն Տոնոյանին զեկուցեցին պաշտպանության նախարարության աշխատակիցները, որ այդ խնդիրը երևի 3 տարուց արդեն լուծված կլինի ուրիշ մեխանիզմով, բայց մի հատ հարց ու ամեն դեպքում ուզում եմ ստեղ բարձրացնեմ, մենք ունենք զորակոչվող բժիշկներ հիմա այս զորակոչով, որոնք որ փաստացի այսօր աշխատում են մարզային հաստատություններում և միակն են, հատկապես խոսքը անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգների մասն է, և մենք փորձելու ենք զորակոչից հետո ինչ-որ կերպ լուծել այդ հարցը, եթե հնարավոր լինի, ասենք օրինակ մոտակա զորամասում ծառայող անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգին թույլ տալ նաև համատեղել քաղաքացիական հիմնարկում աշխատանքը։ Շատ լավ, հասկանալի է։ Այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։